Hanenhor, Jevor Toy, Hok Funser, Po Amen. Murins, Ganchetin, Sultanensian Handesi, Metz, et Yekeretin, or Bureria Yekeretzi, or Trans Chemam Teriakic Teche, Shot Metz Yekeretzi. Bema Mikani Uchter Terav or Main Jumpek in Edvan. Estens Echamanak. What's the Tuchteri head to Ganas? I tens Nirkatsumer Sultanensian. Ես տարվա մեջ աստված սրտիս մի բան էր դրել, որ ձեր հետ խոսեմ այս մոգերի հետ ճամփորդության մասին, իրաց հետաքրքիր է, ճիշտ է, այդքան էլ լավ բաներ չկա մեջը, բայց Հիսուսը կա իրանց կիզակետում, և դա մեր կյանքի ընթացքի էությունը պիտի լինի, ուր ենք մենք գնում, ինչ ենք գնում, ինչ ենք այսինչ բանը անում, ինչ այսինչ բանը չենք անում. Եթե մեր կիզակետը Քրիստոսը լինի, մենք շատ տարբեր մոտեցում և տարբեր ընկալում կունենանք քրիստոնեական կյանքի։ Մելը կարդա մի հատ լսեք։ Եվ երբ Հիսուսը ծնվեց Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում, Հերոդես թագավորի օրոք, ահա արևելքից մոգեր եկան Երուսաղեմ ասելով. «Որտեղ է նա, որ հրեաների թագավոր ծնվեց»? Որովհետև մենք նրա աստղը տեսանք արևելքի մեջ, եկանք նրան երկրպագելու։ Եվ երբ Հերոդես թագավորը լսեց այս մասին, խռովեց ինքը և իր հետ ամբողջ Երուսաղեմը, հավաքելով բոլոր գլխավոր քահանաներին ու ժողովրդի դպիրներին, հարցրեց նրանց, որտեղ է ծնվելու Քրիստոսը։ Եվ նրանք պատասխանեցին նրան, Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում, որովհետև այդպես է գրված մարգարեների միջոցով. Եվ դու, Բեթլեհեմ, Հուդայի երկիր, Հուդայի իշխանների մեջ բնավ փոքրագույնը չես, որովհետև քեզնից մի իշխան պիտի ելնի, որ պիտի հովվի իմ Իսրայել ժողովրդին։ Ապա Հերոդեսը գաղտնի կանչեց մոգերին և նրանցից ստույգ տեղեկացավ աստղի հայտնվելու ժամանակը։ Եվ նրանց ուղարկելով Բեթլեհեմ ասեց. Գնացեք և զգուշությամբ որոնեք մանուկին, և երբ գտնեք լուր տվեք ինձ, որ ես էլ գամ նրան երկրպագելու։ Եվ երբ թագավորից այս լսեցին, նրանք գնացին, և ահա այն աստղը, որ տեսել էին արևելքում, նրանց առջևից գնաց, մինչև որ եկավ կանգնեց այն տեղի վրա, ուր մանուկն էր գտնվում, և երբ տեսան աստղը, խիստ մեծ ուրախությամբ ուրախացան։ Եվ տունը մտնելով տեսան մանկանը իր մոր Մարիամի հետ, ընկան ու երկրպագեցին նրան։ Հետո բացելով իրենց գանձերը ընծաներ մատուցեցին նրան, ոսկի, կնդրուկ և զմուրս։ Եվ երազի մեջ աստծուց զգուշացնվելով, որ չվերադառնան Հերոդեսի մոտ, ուրիշ ճանապարով գնացին իրենց երկիրը։ Շատ Քայլ-քայլ այս մարդկանց հետ մենք գնանք, այնքան հետաքրքիր բաներ գտա, ուրիշ մտքովս չէր անցնում։ Առաջինը, որ սրանք կարդանք և նայենք իրար հետ։ Հիսուսի ծնվելուց հետո էր, որ սրանք արևելքից մոգեր եկան Երուսաղեմ։ Ինչ է բարը, մոգ բարը, ուրեմ է ժամանակ արևելքում, այսինքը Պարսկաստանում, ավանդության մեջ այս մոգերից մեկը հայա ազգությամբ ելնում, բայց սրանք մոգ նշանակում է խեկավար, կրոնապետ, և սրանք թագավորը քաղաք պետություններ էին, երբեմն քաղաք պետություն հասկանում էին բավականին մեծ շրջաններ, և ես պետության թագավորն էին և կրոնապետը, սրանք մոգեր էին։ Սա շատ չեմ ուզում ես թեման բարձրացնեմ, ուղղակի Հայաստանում եղել է մոգած շրջան, մոգեր, սրանք այդ մոգերի ոնց որ հայրենիքն են եղել, բայց էության մեջ սրանք քահանա
կրոնապետ եւ թագավոր էին։ Սրանք դուք ինչ եք մտածում, հիմա այդքան տարածքը, որ անցնում են Պարսկաստանից, գնում են, հասնում մինչեւ Հրեաստան, ինչ որ մի հատ երեխու տեսնելու համար։ Սա շատ ավելի լուրջ բան էր։ Տեսեք ինչ է ասում հետագայում։ Ասում են, մենք նրա աստղը տեսանք արևելքում, եկանք նրան երկրպագելու։ Ում են ասում? Հրեաներին։ Կամ սրանք պտի այս մարդկանց հետ ընդհանրապես գործ չունենային, որովհետև ինչ որ մի հատ երեխու են գնալու երկրպագեն, որ աստվածային օրենքով անթույլատրելի բաներ մարդուն երկրպագելը։ Սրանով բացահայտ ցույց էին տալի, դավանում էին, որ Քրիստոսը աստված է։ Շատ քրիստոնյաներ մտածում են, որ այս երեխա էլի իրան կաթեն տվել, տակաշորն են փոխես, են արե, բայց հենց այդ ժամանակ էլ Հիսուսը աստված էր։ Ոչ մի բանով նրա աստվածությունը պակաս չէր։ Հիշեք ինչ ասում Մարգարեն, մեզ մի մանուկ ծնվեց, մեզ մի մանուկ տրվեց, իշխանությունը նրա ուսերին պիտի լինի, նրա տիտղոսները, անվանացանկը պիտի լինի սքանչելի հզոր աստված, հավիտենականության հայր, խաղաղության իշխան։ Ուրը մի հատ երեխա, փոքր, այս երեխան հավիտենականության հայրն է, նույն ինքն է տիեզերքը ստեղծող, կերտող աստվածը։ Եվ ինչ առնում, հետաքրքիր է, որ արևելքից այս մոգերը եկան այդ երեխուն ողջունելու, բայց Երուսաղեմը չի շարժվում։ Սրանց համար մեկը այդ երեխեն կծանվի, սրանք այդ բաները, ես դաստիրակության մասին մի բան էլ պատմեմ հրյաների, օրինակ աստվածամոր աղոտքը ցույց է տալիս, աստվածաբանները երբ որ քննում են, ցույց է տալի, որ ինքը անգիր է իմացել Աննայի աղոտքը, Սամուելի մամայի, անգիր իմացել են։ Սրանք կոչվում էին մեսիական հատվածներ եւ անգիր էին իմանում սովորում բոլորը, երեխաներից սկսած։ Օրինակ այդ հատվածը, որ մեզ մի մանուկ ծնվեց, նրա անունը պիտի կոչվի Սքանչելի Խորհրդակից, Հզոր Աստված, սա հայտնի մեսիական հատված էր եւ նրանք սպասում էին Աստծո հայտնությանը։ Ստեղ մի հատ բարդ բան կա։ Ասում եմ, մենք եկել ենք, որպեսզի նրանք երկրպագենք։ Կուրքերին էին երկրպագում իրանց հարևանները, ամեն բանի կարային երկրպագեին։ Օրինակ ես Հնդկաստան եղա, ինքան են սիրում կովերին, կովը կանգնում է ճանապարհի մեջտեղ, ոչ մի մեքենա ռիսկ չունի գնա, հետևից, մեր մոտ հայերը գիտես, մարդկանց էլ հետևից առաջից գնում են, կանգնում են ժամերով, մինչև այս կովը, ուր ուզում է գնա, իրանք քշեն գնան։ Սա, չեմ ուզում երկրպագության հարց ասեմ, սա մեծարանքի բան է այս անասունի նկատմամբ։ Եվ այս իրանք նույնիսկ այսպես աստվածային ստորոգելիներ են կարողանում գտնել անասունների մեջ, այդ իրանց արձանների մեջ, որ դնում են եւ այլն։ Սա հարցի են մյուս կողմն, բայց մյուս կողմը սրանք բացահայտ եկե ասում են, մենք այդքան ճանապարհը գնացել ենք, որպեսի այդ երեխուն երկրպագենք։ Հա, սրանք էլ բան են անում, հլը կարդամ տես ինչ են անում։ Եկի հարցնում է հեթանոսը, հրյային հարցնում է, որտեղը։ Սրանք զարմանում են, մարդիկ զարմանում։ Բա դուք հիշ չեք կարդաց այդ աստվածաշունչը։ Եվ այդ աստվածաշնչի թվային տեղերը ստուգելուց դուրս է գալի, որ հենց այդ տեղ շատ կարևոր հանդիպում էր լինելու Աստծո ու մարդկանց։ Եվ սրանք ման են գալի
հրյաների թագավորին, իրանք էլ են ուզում երկրը պահեն։ Սա հրեական կրոնի բացահայտ դրսևորում էր հեթանոսների կողմից։ Հրեաները տիսրանց ասեին, «Օ, գիտեք, եկեք թլպատվեք, դուք էլ հրեա դառեք, այդ ոնց պտի երկրը պահեք առանց թլպատության»։ Բայց երևի թե այս թագավորները, մոգերը շատ մեծ պաշտոնյա են եղել, որ համարձակություն չունեցան այդ գլխավոր քահանաները նման առաջարկ անելու։ Հետո, օրինակ հիմա մեր նախագահ, շատ ես գտնում եմ նորմալ է, որ ոչ ոք չի կարա իրան հանդիպի, գնաս Փարիզ, լիք աշխատողներ, այդքան նախարարություն բանասարք է, որ ես գնամ նստեմ հետը խոսամ, տես չի։ Բայց այնքան մեծ մարդիկ էին այս մոգերը, որ թագավորը սրանց ընդունում է։ Ցանկացած երկիր ուզում ես գնա, գրի նախագահին, գիտես, ես ուզում եմ քեզ տենամ։ Բացի բարև ես եկե, ինչ հարցա, թող ես ինչը է, իմ են աշխատողը, են աշխատողը, լիքը մարդիկ ունենք, թող քեզ ընդունենք, ու հետ խոսամ։ Սա շատ բնական և տրամաբանական բան է, բայց սրանք այնքան հայտնի մարդիկ էին, հետո թագավոր էին, թագավորը այդքան հազարավոր կիլոմետրեր կտրել անցել է, պարզավոր զորք ունեին հետները, մարդիկ ունեին, պարենը ապահովող մարդիկ ունեին, չգիտեմ դուք անապատովը տեղները անապատը անցել եք թե չէ, շատ, օրինակ մեր մոտ որ գնում ես Իջևան կամ Վանաձոր, չգիտեմ, Ստեփանավան, սարերը բանը նայում ես, սա իրարից տարբեր, նայես, նայես չես կշտանա, ընդե ծառը վերևն ասեն ներքևն ա, ամեն տեղ տես տարբեր սքանչելի տեսարաններ են, նայես չես կշտանա, բայց անապատում նայելու բան չկա, չորս կողմդ ավազա, ես 14 ժամ անապատով ավտոբուսով գնացել եմ, հա նայում ես, ինչ ես տեսնում, ուշի մոնը չես տեսնում։ Բայց սրանք ուրեմն եկան և թագավորը սրանց ընդունեց, սրանք են հարցնում են, որտեղ է հրյաների թագավորը, որ ծնվեց, մենք նրա աստղը տեսանք արևելքից, եկանք նրան երկրը պահելու։ Հերովդես թագավորը լսեց, խռովեց, ինքն էլ իր հետ ամբողջ Երուսաղեմը։ Ինչ կա խռովելու, եթե Մեսիան պետք գա, հրյաների թագավորը պետի նրան ողջուներ, ինքը տագնապներ ապրում, ես ինչ թագավորություն է, միթե դուք չգիտեիք, սիրելի հրյաներ, որ Հիսուսի թագավորությունը անանց մի թագավորություն էր, չանցնող, չնվազող, այլ հսկա մի քարի նման աճող, մեծացող թագավորություն էր, ինչի եք խռովում, ինչի եք տագնապում, ինչի եք տակնով վրա անցնում, բայց մի հատ հետաքրքիր բան եմ ասեմ, ամբողջ հեսա կտեսնենք ովքեր էին հավաքվել, ամբողջ Երուսաղեմը տագնապես, բոլորը իմացան այդ բանը, այդ աղմկահարույց գործը, ոչ մեկը չասեց վեր կենամ գնամ տենամ հետովը, բայց քան սա գիշեր ցերեկ աղոթք էիք անում Մեսիայի գալստի համար, հիմա այս մարդիկ եկել են, լսել են, լսում եք, որ Մեսիան ծնվել է կամ Քրիստոսը ոցյալը ծնվել է, այս ի՞նչ եք մի տեղներից չարժվում, մի տեղ գնաք, Բեթլեհեմն էլ է շատ մի հեռու տեղ չէր։ Եվ հավաքեց բոլոր գլխավոր քահանաներին, ժողովրդի դպիրներին, և հարցրեց, որտեղ է ծնվելու Քրիստոսը։ Հետաքրքիր է, որ մի ուրիշ տեղ էլ է գրած, որ այս սաղը հավաքվեցին, բայց այնքան էլ լավ գործի համար չհավաքվեցին։ Այստեղ էլ մենք տեսնում ենք, որ վերջնական այս հավաքույթի նպատակը Քրիստոսին սպանելն էր, դժբախտաբար։ Մեզ Աստված մեզ տանում է, պատմում է Երուսաղեմի անկման մասին Սեդեկիա թագավորի ժամանակ, հլկարդամ լսեք։ Նայ Սեդեկյան 21 տարեկան էր, երբ թագավոր դարձավ,
11 տարի թագավորեց Երուսաղեմում, նա չարիք գործեց իր Տեր Աստծո առաջ, իրեն չխոնարեցրեց Երեմիայի մարգարեի առջև, ով տիրոջ բերանից էր խոսում։ Նաև ապստամբեց Նաբուկոդոնոսոր թագավորի դեմ, որ նրա երթևեցրել էր Աստծով, այլ խստացրեց իր պարանոցը, կարծրացրեց իր սիրտը, որպեսի չվերադառնա Իսրայելի Տեր Աստծուն։ Սիդեկյան չար մարդ էր, եւ իր չարությունները գործադրեց առաջի հերթին նրան, որ Աստծո մարգարեին, Աստծո խոսող մեկին արհամարեց։ Շատ դժվար բան է սա, շատ անտանելի բան է Աստծո համար։ Աստված մարգարեներ էր ուղարկում, որպեսի Իսրայելին արթնացնի, Սեդեկյային ուզում էր արթնացնի, բայց սա ընդհանրապես չէր ուզում լսի։ Երկրորդ սրա շատ մեծ մեղքը ինչ էր։ Երթում էր տվել Աստծո անունով, որպեսի հավատարի մնա Նաբուկոդոնոսորին, և այդ երթումը խախտում էր։ Մեր Երևանի հայերի լեզվով ասած շուստրություն էր անում, ոնց որ այսօր սա հայերը իրենց ընտանիքները քանդում են, հսկա պարտքեր են անում, յանի շուստր են, իրենք հասկանում են, ոչ ոք չի հասկանում։ Եթե դուք ուշադիր ձեր ազգականներին, բարեկամներին լսեք, ոչ մեկը մեկից խորհուրդ չի հարցնում։ Գիտեք սա ինչ է, սա անձնակենտրոն, եսակենտրոն ընկալում է։ Իմ նմանը չկա, ես փիղ եմ, ես ամեն ինչ գիտեմ, դա ոչ իմ անը չգիտես, ինչ գիտես։ Գնա մի հատ երեխու հարցրու, կասի, տունդ մի դիր այդ բանկի տակ կորցնելու ես, երեխեն գիտի։ Մենք տնետուն ընկանք, մի հատ գյուղում խնդրում էինք, որ տները չդնեն, $5,000 երկու արգանի տները դնում էին, որ երեխեքի համար քեֆ անեն։ Ես մեկին ասեցի, ախպեր, երեխեք 18 տարեկան է դարը, հա, դու գիտեիր չէ դառնալու, քանի կոպեկ ես հավաքել, փող չունեի, ոնց հավաքել, ես սրանից հետո ոնց ես փողը տալու, տունդ կվերցնեն, ոնց որ ուղեղները անջատված, լավ քեֆի համար տունդ ես տանում, հա, մոտ 30 քանի, 35, 37 տուն այդ տարի բան արին, մենք դրա համար ընկանք տնետուն, խնդրեցինք, տեսանք չենք կարող համոզենք, Աստված տվե ժողովրդին ողորմի։ Այս մարդն էլ երթում արե Աստծո անունով, և այդ երթման խոսքը խախտել էր, ինչ էր արե այդ երթումը, խախտել էր, և գնացես անասան գործել էր անում։ Նա ապստամբեց Նաբուկոդոնոսորի դեմ, որին երթումով խոստացել էր հավատարմություն, խստացրեց իր պարանոցը, կարծրացրեց իր սիրտը, որպեսի դարձի չգա Իսրայելի Տեր Աստծուն։ Պարանոցը կարծրացրեց իր սիրտը, այսինքն սիրտը այլևս Աստծո բաբախյունով չէր աշխատում, այս մարդու սիրտը դադարել էր Աստծուն կանչելու։ Ավելին, քահանաների բոլոր մեծամեծներին, ժողովրդի հեթանոսների բոլոր գարշելություններին հետևելով շատ մեծ հանցանք գործեց։ Տեսեք, ամբողջ ոնց է այդ Հերոդեսը թագավորը հավաքում հրյաների քահանա, ավակ քահանաների, ղեկավարներին, մեծամեծներին, այս մարդն էլ հավաքեց նրանց ու շատ պիղծ բաներ են անում։ Տիրոջ տունը պղծեցին, որ Աստված սրբագործել էր Երուսաղեմում։ Էլ բան չկար անելու, էլ բան չկար պղծելու, սրանք որոշեցին տիրոջ տունը պղծել։ Եվ նրանց հայրերի Տեր Աստծուն առավոտ վաղ առաքում էր իր պատգամավորներին, որովհետև կարեկցում էր իր ժողովրդին ու իր բնակավայրը, բայց նրանք, ժողովուրդը, Աստծո պատգամավորներին ծաղրում էին, նրա խոսքերը արհամարում, նրա մարգարեների հետ վատ վերաբերվում, մինչև որ տիրոջ ցասումը իր ժողովրդի վրա բորբոքվեց, այնպես որ ճար չմնաց։ Հին ժամանակները մեր եկեղեցին էս Սուրբ ծնունդից առաջ 50 օր հիսնակաց է կոչվում, պահքի օրեր էր, պահքանելով մարդիկ աղաչում, պաղատում էին Աստծուն, որ նրա բարկությունը մեր ժողովրդի վրայից վերցնի,
մենք էլ այս քանի օրը շատ լուրջ վերաբերվենք եւ կարողանանք Քրիստոսով Աստծո բարգությունը մեղմել, խնդրել, որ մեզ ողորմությամբ այցելի։ Այս ժողովուրդը, որ հավաքվեց, գլխավոր քահանաները, ժողովրդի ղեկավարներն ու դպիրները, նրանց հարցրեց, որտեղ է ծնվելու Քրիստոսը։ Նրանք պատասխանեցին նրան՝ Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում, որովհետև այդպես է գրված Մարկարեի միջոցով, եւ դու Բեթլեհեմ, Հուդայի երկիր, Հուդայի իշխանների մեջ բնավ փոքրագույնը չես, որովհետև քեզնից մի իշխան պիտի ելնի, որ պիտի հովվի իմ Իսրայել ժողովրդին։ Այսինքն հովիվ նշանակում է Տեր պիտի կանգնի Իսրայելին, նրան ղեկավար պիտի դառնա։ Սա մեսիական Քրիստոսի օծյալի գալստի խոստումն էր, որ պիտի փրկեր Իսրայելին։ Ապա Հերովդեսը գաղտի կանչեց մոգերին, նրանցից ստույգ տեղեկացավ Աստղի հայտնվելու ժամանակը։ Եվ այդ երբոր կոտորածը սարքեց Հերովդեսը, մինչև 2 տարեկան երեխեքին, այսինքն հենց ինչ որ 100% ուզում էր այդ երեխուն սպանած լինի։ Եկեք մի հատ իրար հետ տրամաբանենք։ Եթե այդ երեխեն Մեսիան չի, ինչի ես վախում։ Եթե ես երեխեն Մեսիան ա, ինչի չես վախում։ Օրինակ գնում եմ ես Մեսիային սպանեմ, անեսք քո վրա, քո ընտանիքի վրա, արդեն իր ընտանիքը անիծված էր իր գործերի պատճառով, հիմա ավելի մեծ անեծքեր ինքը բերելու։ Հələ տեսեք այս մարդու խոսքը։ Նրանց ուղարկեց Բեթլեհեմ ասելով. «Գնացեք, զգուշությամբ որոնեք մանուկին, երբ գտնեք, լուր տվեք, ես էլ գամ նրան երկրպագելու»։ Հրյաների թագավորը Հերովդեսը ուզում է մի հատ երեխա գտնի, որ նրան երկրպագի։ Իր արածը ճիշտ է, բայց վարմունքը տենում էս լրիվ տրամաբանության հակառակ։ Մենք սրան ասում ենք դիվային շարժարիտ։ Երբ որ տրամաբանություն չի, սա դևերի ներգործում է։ Եվ երբ թագավորից այս լսեցին, նրանք գնացին, ահա այն աստղը, որ տեսել էին արևելքում, նրանց առջևից գնաց, մինչև որ եկավ կանգնեց այն տեղի վրա, ուր մանուկն էր գտնվում։ Աստղը երբեք չի կարա մարդկանց ցույց տա շենք։ Երևանը, Մոսկվան, այսինչը, այնինչը, ցանկացած աստղի համար դե հերու նույն հերավորության վրա են։ Աստղը ուղղություն կարա ցույց տա, բայց ոչ թե շինություն։ Ուրեմն սա մի արտակարգ դեպք էր, հատուկ աստղ էր, սա հրաշք էր։ Մելոյան Սրբազանը ասում է, որ հայր Սուրբը ասում է, որ դա հրեշտակ էր։ Հետո երբ որ մարդկանց հետ չեն խոսե, ի՞նչ իմացան, որ մանուկ ածանվե աստղից։ Մեր եկեղեցական ավանդույթը ասում է, որ իրանք այդպես զմայլանքով նայել են, մի կնոջ են տեսել այդ ծնված մանկանը գրկած։ Ինչ է դա քրքիրը։ Աստղը ո՞նց կարա տուն ցույց տա։ Չեմ համ դուք գիշերները եղել եք, այս վերջերս մի քանի օր առաջ, 3 օր առաջ գրած էր, որ մետեորների երկնաքարերի հեղեղ պիտի լինի։ Ես դուրս եկա, բայց երևի ծուխ էին, շատ էին վառե, թուղթ, մուղթ, կարդոն, մարդոն, այդ ինչ անունը, տարբեր տեսակի բաներ, ծուխ էր եւ երկնքի մեջ այդ հոսքը չկարողացա տեսնել։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, որ սրանք անկեղծ էին իրանց փնտրտուքի մեջ։ Եվ այդ աստղը նորից տեսան, դու պատկերացրես թագավորների այդ մոգերի ուրախությունը։ Անդեղ տեսել են, եկել են ստեղ, ուզում են գնան այդ Բեթլեհեմը, էլի տեսնում են, ինչքան ուրախ ու ցնցալի է սրանց վիճակը։ Եվ այդ աստղը շարժվելով սրանց վերում է այդ տան վրա կանգնացնում, ասում է՝ «Հեսա այդ տունը, որտեղ ծնվել է Քրիստոսը»։ Խիստ մեծ ուրախությամբ ուրախացան։ Տունը մտնելով տեսան մանկանը իր մոր Մարիամի հետ, ընկան ու երկրպագեցին նրան։ Ուշադրիր դարձրեք, ոչ մի նվեր չկա հետները։
մտել են տուն, տեսել են մաման գրկել է երեխուն, հա, անգել ու երկրպագել են։ Հիմա դու պատկերացրես Աստվածամոր վիճակը։ Ինքը տենում է, սրանք պաշտոնյա մարդիկ են, սրանք եկել են, բարև մարև չկա, ընգել երկրպագում են որպես Աստծուն, իրա գրկած մանկանը։ Մի քիչ հետո սրա մասին կխոսանք ու կավարտենք։ Հետո, բացելով իրենց գանձերը, ընծաներ մատուցեցին նրան ոսկե, կնդրուկ և սմուրս։ Ուրեմն այս կնդրուկ կոչեցյալը, ասենք, այսքան այդ ոսկու տուփն էր, որի մեջ ոսկե էին լցրած, չէ՞։ Այս կնդրուկը, զմուրսը ինքան թանկ էին, որ այդ ոսկիների գինն էր, համարյա նույն ծավալի ոսկե էր անում։ Հիշում եք այն յուղը, որ ալաբաստրե բանը ջարդեց, ոնց էր, լրիվ փակ էր մանը, սրվակը, մեր նման չէր, ոնց որ բաներ անեին, հետո գոլորշիաններ, այդ ջարդում էին, ոնց որ, այդ ինչ են, դեմիդրոլ, մեմիդրոլ են սրսկում, ենք ջարդում են, չէ, այդ են ջարդել են, և այդ կինը, որ ջարդել այդ յուղը, անուշահոտ յուղը, կսելա Հիսուսի ոտքերին իր մազերի միջոցով, ամաչելա ձեռքով քսի, ասոտև կնանիք պիղծ էին, ինքը մազերով էր քսում։ Շատ հետաքրքիր է մեր կյանքը, եթե մենք կարողանանք խոնարվել այդ Հիսուսի առաջ, ինչ էր պիտի ցույց տա Աստված։ Ուրեմն առաջինը երկրպագությունն էր, սրանք ընկան ու երկրպագեցին Հիսուսին։ Երկրորդը նվերներ էին տալիս։ Շատ կարևոր է մեր կյանքի մեջ նվերները։ Շատ փոքր, հասարակ բան կարաս մեկին նվիրես, սիրով նվիրես, և այդ մարդու կյանքը կարա այդ փոքրիկ նվերը վերափոխի։ Նամանավանդ բարի գործերով, որ մեր հավատքի ճշմարտության նշանն է։ Տեսեք, Հիսուսին հանդիպելը ինչպես փոխեց այս մոգերի կյանքը։ Նրանք լսել էին, տեսել էին Աստղը, այդքան ահռելի հազարավոր կիլոմետրեր ճանապարհ էին անցել, գնացել էին թագավորի պալատ, հարցրել էին Հիսուսի ծննդյան մասին, մարդիկ գրքերը բացել էին, ասել էին, գրված այդ գրքերում, որ Մեսիան կամ Քրիստոսը կամ Օծյանը պիտի ծնվի Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում։ Սրանք հենց սկսել էին Բեթլեհեմի ճանապարհով գնալ, Աստղը նորից էր հայտնվել։ Հիմա քթել են այդ մանկանը, այս անգամ Աստված սրանց սկսում է հայտնապես խոսել։ Աստված մեզ ամենամեծ պարգևը, որ տվել է, դի Աստվածաշունչը։ Կարդում ենք այդ Աստվածաշունչը, լսում ենք Աստծո ձայնը, բայց մենք հարցեր ունենք, օրինակ հարցեր ունենք, այս ինչ բանը անեմ, թե չէ։ Կարող է մեկը կարդա Աստվածաշունչը, օրինակ ես մի անգամ ծանր հիվանդացա, հետո լավացա, 85 տիվն էր, շատ ծանր հիվանդացա, վրիշներն ասեն գիժ է ես է, եկա մեր տուն, ասեց տղա ջան, նստի, ասի, բժիշկ ջան, չեմ կարեմ, ասեց ոչինչ, պարկի, ասի, չեմ կարեմ, ասեց բայց խեք կանչ է, թողեց գնաց, ես կագնաց էի մնաց է 14 օր, և շատ աղոտ քարեցի, Աստծուն ասեցի, ես ոստի ավետարանը քարոզեմ, դու ինձ խոսի, որ ես լսեմ, ինձ խոսիր, որպեսին լսեմ, թե ինչ է ես հիվանդացել, ինձ գիտեք ինչ ասեց, մի անգամ լսել եմ իրա ձենը, ասեց Համլետ, ես քեզ հտենց չեմ խոսելու, ես քո հետ խոսելու եմ հիվանդացել, ինձ իմացա սկսեցի վազել, մի օր տրամվայ էր կանգնած, վազեցի, որ նստեմ, ձեռս բռնեցի, ասի այ տղա, հլը կանգնի, դու կարում ես քայլես քիչը, հլը կարում ես վազես, ես այդ փողոցում սկսի Աստծուն փառատրել։ Այսինքն, այս մոգերի կյանքը վերափոխվեց,
սրանք մի հատ ուրիշ մարդիկ էին դարձել։ Բայց մի հատ բան էլ ասեմ, կարդամ նոր ասեմ, Հովանես առաջի գլուխ։ Անդրեասը Սիմոն Պետրոսի եղբայրը այդ երկուսից մեկն էր, որոնք Հովանեսի խոսքերը լսեցին ու նրան հետևեցին։ Նա նախ իր եղբորը Սիմոնին գտավ, նրան ասաց. «Մենք Մեսիային գտանք»։ «Ես գտա»։ Այսինքն ի՞նչ, ման էի գալի։ Ինչի էին ման գալի։ Ինչի հենց այդ շրջանում Մեսիա են ման գալի։ Որովհետև այդ Երուսաղեմի աղմուկը բոլորին տիրել էր, իշխել էր, ղեկավարել էր, և սրանք տարօրինակ ձևով ման էին գալի, բա ուրա, ուրա, պտի հիմա գա, ինչի 30 տարի հետո։ Այդ օրը, որ Հիսուսը ծնվեց, հետագայում 0 թիվը նշանակվեց, որից հետո այս տարի մենք տոնում ենք Հիսուսի ծննդյան 2018 թիվը։ Այսինքն 2018 տարի առաջ Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում ծնվեց մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Եվ այդ մանուկը, որ քնած էր կամ աչքերը բացած այդ մոգերին էր նայում, այդ նույն մանուկն է, որ տիեզերքն է ստեղծել, ինչ ահարգու խորհուրդ է։ Մի այս ուրեմն այդ աղմուկը, այդ ցնցումը, այդ տակնու վրան տագնապը, այս մարդկանց տարել էր այն բանին, որ սրանք Հիսուսին սպասում էին 30 տարի հետո։ Ինչի 30? Օրինակ հեվտացիները 25 տարեկանից կարող էին մասնակցել տաճարին։ Ինչ էին անում, սուրբ բաները մաքրում էին բան, բայց արարողություն չէին կարող անել, զոհասեղանին չէին կարող կպնել, իսկույն կմեռնեին։ 30 տարին լրանալուց հետո իրավունք ունեին։ Սա համարվում էր տղամարդու համար հասունության գագաթնակետ։ Արդեն 13 տարեկանից նրանք իրավունք ունեին սինագոգ, աղոթատեղ գնալ, ավետարանը կարդալ, բացատրել, բայց 30 տարեկանը ինքը չափահաս էր և ամեն լի իրավունքներով։ Ուրեմն մենք կտեսնենք, որ ոմանք, հասարակ և պարզ ժողովրդից ոմանք, մասնավոր Հովանես Մկրտչի քարոզները լսող մարդիկ, սրանք ոգևորվել էին Հիսուսի ծննդով։ Եվ սրանք հիշում էին Հիսուսի ծնունդը ու սպասում էին, հիմա պիտի հայտնվի։ 30 տարին այդ մոգերի գալուց անցել է, մենք սպասում ենք Հիսուս Քրիստոսի կալստյանը։ Սա շատ կարևոր բան է քրիստոնեության համար, բայց մի զգուշացում անեմ։ Մենք 1900, կարծեմ 2000-ը չեղած թիվը էլի, մոտ 98-ը թվին, ինչ չեմ հիշում թիվը, Միացյալ Նահանգներում էինք, ասին, ով էս սա 2000 թվին գալու է Հիսուս է, մենք պտի գնանք արգղեր առնենք։ Չգիտեմ արգղի չափը, հսկա արգղեր, ահռելի թանկ։ Ասեցի, ինչ ալնելու դրա մեջ, լույս ալնելու, լույսերը անջատվելու են, ուտելիք ալնելու։ Ես դենց շատ բան չեմ ասկանում ամերիկյան կենցաղից, բայց ասի լավ էդ Լոս Անջելեսում լույս չլնի, մենակ ձեր տանն են, այդ նեգրերը կգանամ, ձեր լույսը կուտենամ, ձեզ կուտենամ, ձեր մթերքը կուտեն։ Սրանք ասի, չենք մտածել, բայց այդ արգխերը կարևոր էր, առել էին։ Բա դու չես մտածում, իտ աղմուկը արին, մի քանի օր հետո 2001 թվի հունվարի 5-ին, 6-ին սաղ տեսան, որ խապնվել են, ընդել ստորագրություն են տվել, որ սրանք չի հետ վերցնում։ Ի՞նչ անեն այդքան մթերքը, շատ հետաքրքիր է։ Դուք, ես իմ կենդանության ժամանակ, այս սովետը, որ փլվեց, բոլոր թերթերը հայտարարություններ էին տալի, ես ինչ թվի, ես ինչ օրը, Հիսուսը պտի գա, բան է, ես արեք են, արեք են, արեք, Հիսուսը չեկավ։
սենց ճորո բաները, մենք շատ զգուշ դիտենք, աստծո հոգու արթնությունը պետք է ունենք, սրանք էժանագին քարոզիչներ են, որոնք մարդկանց մտքերը պխտորում են։ Ավետարանը բացում ենք, ասում ենք, բա գրածա ոչ ոք չգիտի։ Հա, բայց հայրը մեզ հայտնելա։ Չի կարա տենց լինի։ Իրանք մտածում էին, որ Սովետը այդ չարի իշխանությունն է, փլվավ Սովետը։ Այս Սովետը փլվավ, այն մյուսը դարավ կամ հիմա դարավ չարի իշխանություն, որը վերջ չունի, չարը միշտ երկրի վրա։ Ես այս խոհեմությունը խնդրում եմ դուք պահեք, հավասարակշռությունը պահենք, չլնի մի ծայրահեղությունից մյուսը գլորվենք և մարդկանց ծիծաղի ծաղրի առարկա դառնանք այս Քրիստոսի թանկ անունը մեր վրա ունենալով։ Բայց Ավետարանը մեզ ուրիշ մի հատ բան ասում երկրորդ գալստի համար, ասում է, եթե դու իրոք այդ հույսը ունես, դու քեզ պատրաստի։ Վերջացնելով այս աղոթքի բանը մի հայտարարություն եմ ուզում անեմ սրա համար։ Օրինակ ես մարդկանց հարցնում եմ, այս մոգերը եկան Հիսուսին տեսան, փրկվեցին, մարդիկ չգիտեն, փրկվել են, թե այո, բա Քրիստոսը գտնելը, նրան երկր պագելը, հետո Հիսուսը երբ որ մեծացավ, 30 տարին լրացավ, քարոզում էր, ասում էր, երանի ձեր աչքերին, որ ինձ տեսնում եք։ Երանի էր ասում, ի՞նչն էր երանի, Աստված տիեզերքը ստեղծողը, աստղերը, լուսինը, արևը ստեղծողը եկել է մարմինը առել ու քայլում է երկրի վրա ու մարդիկ նրան տեսնում են։ Ես չեմ եղել, բայց մարդիկ, որ Երուսաղեմում են եղել, մինչև հիմա այդ Հիսուսի ոտնահետքերի քաղցրությունը, ջերմությունը, ներկայությունը զգում են և վայելում են։ Մենք էլ Քրիստոսը մեր սրտի մեջ ընդունենք, թույլ տանք, որ նա զորանա, աճի, վարգավաճի մեր մեջ, օրհնենք, գովենք ու Սուրբ անունը և փառավորենք այդ անունը մեր կյանքի տարբեր գործներություններում ամեն օր։